Ջերմջեր ողջուններ Արցախից։ Եվ Արցախում միանգամայն այլ տրամադրություններ են, քան այն Հայաստանը։ Եվ դրա պատճառը պարզ է, ասեմ, ես ցավում եմ, որ բազում հորդորներին, հորդորներ, որոնք ոչ թե իմ անձնական ցանկությունն են ու կարծիքը, այլ հորդորներ, որոնք ունեն պատճառ, եւ որոնք պետք է անպայման ինչ-որ առումով հետևանքներ ունենան, այտենց էլ Հայաստանում չեն հասնում մեր քաղաքագետների, սուպեր փորձագետների ականջներին կամ ուղեղների։ Ես այևս մեկ անգամ ուզում եմ հստակ շեշտել, առնվազն այս սրահում 4-րդ մամլոասուլիսն է, սկսած մինչ ընտրական, նախընտրական շրջանից, ընտրական շրջանում, հետընտրական շրջանում, երբ որ բոլորին կոչ ես անում, թե քաղաքական գործիչներին, ընտրություններին մասնակցող կամ չմասնակցող, թե փորձագետներին, նենեն Արցախի հարցում շատ մեծ գիտակներ, որոնք Արցախ կարող է 4 տարին, 5 տարին մեկ են այցելու, որ Արցախի հետ կապված խնդիրներում եղեք շատ ուրشادիր, ուրեմն շատ նրբանկատ, եւ երբեք մի ասեք բաներ, որոնք արցախյան իրականության հետ որևէ առնչություն չունեն։ Ուստի Արցախ այցիցս հետո, որտեղ հանդիպել եմ բնականաբար բոլորին, առաջին հերթին Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանին եւ մնացած բոլոր պաշտոնյաներին, նաեւ շարքային քաղաքացիներին, ոչ թե հասկանալու համար, որովհետեւ ես սկզբանե շատ լավ գիտեմ, թե ընդեղի իրավիճակ է, ինչ է տիրում, ինչ մտնոլորտ է, այլ եւս մեկ անգամ զրուցելու, համոզվելու եւ փոխանցելու հայաստանյան մեր քաղաքական գործիչներին ու փորձագետներին, որ հերիք է Արցախի մասին անհիմն ու անտեղակության պատճառով հայտնել մտքեր, տեսություններ, վարկածներ, որոնք ոչ մի առիթով, ոչ մի իրենց նշանակությամբ չեն կարող օժանդակել ոչ արցախյան հիմնախնդրի կարգավորմանը կամ լուծմանը, ոչ էլ Հայաստան-Արցախ փոխհարաբերությունների, որոնք եթե չեն սրում, ապա հաստատ չեն լավացնում այդ փոխհարաբերությունները, որոնք եթե չեն առաջացնում տարբեր տրամադրություններ շարքային քաղաքացիների մոտ, ապա նրանց մոտ եղած կասկածները չեն փարատում։ Ուստի եւս մեկ անգամ, մինչև խնդրին անդրադառնալը, հորդորում եմ մեր բոլոր արցախյան հարցով սուպեր փորձագետներին, քաղաքական գործիչներին, քաղտեխնոլոգներին արցախյան խնդրի վերաբերյալ արտահայտվել շատ զգուշ, առանց ավելորդ էմոցիաների, եւ հասկանալ մի բան. Արցախում ամեն ինչ շատ խաղաղ է, շատ հանգիստ է, եւ այն բոլոր փոփոխությունները, որ տեղի են ունենում, տեղի են ունենում անկախ պետականության պայմաններում։ Արցախի հանրապետությունը, մի մոռացեք, անկախ պետություն է, իր բոլոր պետական ինստիտուտներով, եւ այն ինչ տեղի է ունենում Արցախում, տեղի է ունենում ոչ առանց Արցախի գիտության, ոչ առանց Արցախի իշխանությունների գիտության, եւ այն վարկածները, որոնք պտտվում են Հայաստանի հանրապետությունում, տեղ չունեն Արցախում։ Այո, կան որոշակի խնդիրներ, որոնց նկատմամբ, որոնց հետ կապված լինում են քննարկումներ, կայացվում են որոշումներ, որոնք կարող է կոնսենսուսային են, շատ պարզ պատճառով։ Հայաստանը մինչև Արցախի համաշխարհային հանրության կողմից ճանաչումը, Հայաստանի կողմից բացառապես ունի երկու ակնկալիք՝ իր անվտանգության ու տարածքային ամբողջականության հետ կապված։ Մնացած բոլոր հարցերում, այո, Արցախը որոշակի բաներ անում է Հայաստանի միջոցով, բայց ինչ մնում է ներքին կյանքին, կադրային փոփոխություններին, տարբեր խնդիրների, տնտեսական, սոցիալական, քաղաքական առումներով որոշումները կայացվում են բացարձակապես Արցախի հանրապետությունում, իհարկե Հայաստանի հետ խորհրդակցաբար, եւ կարող եմ ասել նաեւ ուրիշ բան, որ շատ հարցեր, որոնք Հայաստանում են լուծվում, նույնպես ի նկատի է առնում Արցախի տեսակետը, եւ Արցախի այդ խնդիրներում անպայման ունի խոսքի իրավունք։ Սրանք որպես փաստ կարող են բոլորը արձանագրել, եւ երբեք չփորձեն ինչ-որ առումով ստորադասել Արցախին որպես անկախ պետականության,
Եվ երևույթները, որոնք տեղի են ունենում, մեկնաբանեն որպես թելադրանք Հայաստանի կողմից Արցախի։ Նման երևույթ գոյություն չունի, նման փաստ առկա չի։ Այո, կան զրույցներ, կան խոսակցություններ, որոնք երկուստեք ստանում են տարբեր մեկնաբանություններ, բայց այդ մեկնաբանությունները երբեք չեն բարձրացվում ամենաբարձր մակարդակի և երբեք այդ քննարկումների ժամանակ այդ երևույթները չէ, որ ունենում են հիմնական ազդեցություն։ Վերջին փոփոխությունները նույնպես, Արցախում սա առաջին ու վերջին փոփոխությունը չի, Արցախում միայն պաշտպանության բանակի հրամանատարի հետ կապված եղել են բազմաթիվ նման փոփոխություններ, նաև շտաբի պետի հետ կապված, և սա հերթական փոփոխությունն է, դա չի նշանակում, որ Լևոն Մնացականյանը դուրս է մնում, ուրեմն քաղաքական գործընթացներից, այն գործընթացներից, որոնք վերաբերվում են բանակին։ Ընդհակառակը, հիմա շատ լուրջ բնագավառ է վստահվել Լևոն Մնացականյանին, դա արտակարգ իրավիճակների, ուրեմն կարելի ասել նախարարությունը, որը կարիք ունի հետագա ուժեղացման ու զարգացման։ Ընդ որում, շատ շուտով կհամոզվեք, որ Արցախի արտակարգ իրավիճակների հետ ծառայությունը բավականին լուրջ դերակատարություն է ունենալու շատ խնդիրներ։ Այսօր այդ հարցերում ես կուզենայի, որ բոլորի մոտ լիներ հստակ պատկերացում ու տեսակը։ Ինչ մնում է ամենաբարձր մակարդակում հարաբերություններին, դրանք շատ լավ են ու ջեր, և որևէ տարակարտություն չկա։ Եվ արվելորդ խոսակցությունները, որ կարող են լինել ինչ-որ անշրջելի երևույթներ, դեպքեր Արցախի Հանրապետությունում, իրականությանը որևէ կերպ չեն համապատասխանում։ Դրա ամենավառ օրինակը Արցախի նախագահ Բակո Սահակյանի, ուրեմն, երբ որ ներկայացնում էր Կարեն Աբրամյանին, նոր պաշտպանության բանակի հրամանատարին, հստակ առաջադրանքը, որ եթե Աստված մի արած է, ապա մեր զորքերը միայն մի ճանապարհ ունեն առաջ գնալու։ Ուստի մնացած խոսակցությունները, որոնք բացի ավելնորդ լարվածությունից ոչ մի լավ բանի չեն բերում, անտեղի են։ Մենք պարտավոր ենք լսել ու հավատալ Արցախի իշխանություններին, ի դեմս Արցախի նախագահ Բակո Սահակյանին, որ Աստված մի արած է որևէ բան, մեր զորքերը միայն մի ճանապարհ ունեն առաջ գնալու։ Եվ այն տնտեսական, սոցիալական, կրթական, առողջապահական խնդիրները, որ այսօր Արցախում լուծում են ստանում, դրանք անշրջելի են։ Կարող եք գնալ հյուսիսային ճանապարհով, նորից եմ կրկնում, շատերին եմ սա խորհուրդ տվել, տեսեք այն շինարարությունները, որոնք ընթանում էին մինչև այժմ, ընթանում են կրկնակի թափով, դա պարզ ու հստակ պատասխանն է բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ ինչ-որ մարդիկ, ինչ-որ կուլիսների հետևում պատրաստում են ինչ-որ զիջումների։ Չգիտեմ ովով Արցախի Հանրապետությունը որևէ զիջելու բան չունի, հայկական կողմը եւս, որտեղ մի քանի անգամ ասել եմ, հիմա եւս մեկ անգամ կրկնում եմ, Հայաստանը արդեն գնացել է շատ լուրջ երեք զիջումների, որոնց արդյունքում մենք ոչ մի դրական արձագանք չենք ունեցել Ադրբեջանի կողմից, այլ դրա փոխարեն ունեցել ենք 16 թվականի ապրիլ։ Ուստի որևէ նոր զիջում հայկական կողմից, ուրեմն ակնկալել անիմաստ է, դրա մասին խոսելը անիմաստ է, դրանք բացի այն, որ առաջացնում են բացասական էմոցիաներ, ոչ մի դրական բանի չեն բերում։ Իսկ կադրային փոփոխություններ հետագայում ևս հնարավոր են, դրանք նորմալ երևույթներ են, որտեղ իրավիճակը վերահսկողության տակ է ամբողջովին, և իհարկե նոր մարդիկ են պետք, մարդիկ անփոխարինելի չեն, որոնք այդ արվեստին շատ լավ տիրապետում են, և ժամանակն է, որ նրանց էլ պատրաստ են, և այդ պատրաստության մեջ նախկինները շատ մեծ դերակատարություն ունեն։ Նորից եմ գրկնում, մենք դեռ Լևոն Մնացականյանի անունը շատ կլսենք, նրա գործերը շատ տեղյակ կլենք, իսկապես անհրաժեշտ էր, որ Արցախում ևս մեկ կառույց ուժեղացվեր, և ուժեղացվեր մարդու միջոցով, որը բանակաշինության մեջ Արցախում ունեցել է շատ մեծ դերակատարության, հիմա վստահ եմ, որ արտակարգ իրավիճակների ծառայության վերակառուցման ու ուժեղացման մեջ ևս ունենալու է մեծ ծառայություն։
մնացած կադրեր արժանի կադրեր են եւ որևէ մեկի մոտ թող երբևէ չառաջանա տպավորություն, որ չասեմ նախկիններին, ավելի փորձառուներին գալիս են փոխարինելու նորերը, որոնք անպայման նախկինների փորձառությունը ի նկատիք ունեն։ Սա Արցախի հետ կապված եւ հորդորս նորից եմ գրում բոլորին, հաշվեք սա, ես ասացի, ում հետ եմ հանդիպել նախագահի հետ մի քանի անգամ ընդ որում, բոլոր կուսակցությունների հետ խորհրդարանում եւ նույնիսկ արտախորհրդարանական կուսակցությունների հետ եղել են հանդիպումներ, բոլոր պաշտոնատար անձանց հետ եղել են հանդիպումներ մի քանի օրերի ընթացքում, շատ երկար ու լուրջ զրույցներ, եւ այդ զրույցների ամբողջական բովանդակությունը նույնիսկ կարճ նախավանով փոխանցում եմ ձեզ լրագրողներին, եւ ձեզանից յուրաքանչյուրից նույնպես համարեք, որ մեծագույն խնդրանք։ Դուք էլ այդ հարցերին տարբեր մարդկանց կողմից արտահայտված հատկապես մտքերին շատ ավելի ստեղծագործաբար վերաբերվեք, եւ եթե ինչ որ հարց կա, որ ձեզ մտահոգում է, որ ուզում եք դրա իսկությունն ու ճշտությունը ապացուցել կամ համոզվել դրանում, հավատացեք, ես չեմ ասում, որ ես բացարձակ ճշմարտությունն եմ, բայց իմ հեռախոսի համարը բոլորիդ մոտ կա, կարող եք զանգել եւս մեկ անգամ ճշտել անհրաժեշտության դեպքում, ես նաեւ հնարավորություն կստեղծեմ ձեզ զրուցելու եւ կապվելու այն մարդկանց հետ, ովքեր այդ խնդիրների համար պատասխանատու են։ Պարոն Սակուլյանի Լևոն Մնացականյան անդրադառնալով իր ազատման պատճառներին ասել էր, հարցրեք նրան, մյուզեմի հետ դրություն էր ասել, ով ինձ ազատել է, երևի դժգոհ են, որ ազատել են, այսինքն ինքը չէր խոսել հրաժարականի մասին, եւ հարցրել էին, արդյոք կապ ունի Սասուն Միքայելյանի հայտնի հայտարարության արձագանքի հետ, մասնավորապես Սեմոն Հասրացյանի, ասել էր, դե ինքն էլ այդպես կարծում, ինչպես գրվում է, հետո իրեն շտկել էր, ասել էր, մի գուցե, այսինքն ինքը Լևոն Մնացականյանը, ուրեմն ասեմ, Լևոն Մնացականյանը շատ ճիշտ է պատասխանել, այդտեղ որևէ արտարոց բան չկա, ոչ մի ներողություն, ոչ միշտ է, որ մարդիկ հրաժարական են տալիս, ոչ միշտ, այսինքն չեն սպասում, ինչեւ մարդը հրաժարական տա, անհրաժեշտություն է առաջացել, իր հետ եղել է զրույց, եւ այդ զրույցի արդյունքում որոշվել է, որ ինքը այսուհետ ղեկավարելու է արտակարգ իրավիճակների վարչությունը։ Եթե հիշում եք, Բակո Սահակյանը, երբ որ ներկայացնում էր Կարեն Աբրամյանին բանակի հրամանատարական կազմին, շատ հստակ եւ իր եւ Արցախի ժողովրդի առունից շնորհակալություն հայտեց եւ ասեց, որ նոր աշխատանքում նրա ծառայությունները դեռ բավականին լուրջ նշանակություն ունենալու են։ Իսկ թե ինչու է այդ փոփոխությունը տեղի ունեցել եւ ինչու է Լևոն Մնացականը ստանձնել արտակարգ իրավիճակների ծառայության ղեկավարի պաշտոնը, նույնիսկ եմ կրկնում, շատ շուտով բոլորդ կհամոզվեք, թե ինչի համար։ Խնդրում եմ, այդտեղ որևէ այլ բան չդիտարկել, իսկ Լևոն Մնացականյանը որևէ արտարոց բան չի ասել։ Ինձ էլ որ ժամանակին ազատել են աշխատանքից, այն որ հարցրել են, թե ինչի, ասել եմ, ազատողին հարցրեք։ Իսկապես ազատողին կարելի է հարցնել, որտեղ իր ցանկացած պատասխան միևնույն է որոշակի մեկնաբանություններ ստանալու էր։ Բայց մենակ այն փաստը, ոնց ներկայացվեց նա եւ ոնց դրան անդրադարձավ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, ես կարծում եմ տալիս է բոլոր հարցերի պատասխան։ Եվ մի բան էլ հարցրենք, հաշվի առեք, խնդրում եմ, որ հա ուսադիրներ կրողները, հատկապես ամբողջ Արցախյան ազատամարտին մասնակցած ու մեծագույն ավանդ ունեցողները, հարցերի մեջ երբեմն նույնիսկ հա կարող եք հարցեր տալ, նույնը տեղի է ունեցել միջայլոց այդ հակառակ հայտարարության մեջ, հա Սասուն Միքայելյանին, երբ որ փորձում էին շատ ծանր մեղադրանքներ ներկայացնել, հավատացեք, թղթակիցներեք պետք է լավ հասկանաք, հատկապես մեր մարտական անցյալ ունեցող մեծ ավանդ ունեցող մարդկանց հետ զրույցներում դուք եք տեսնում, որ նրանք շատ հարցերի պատասխանում են ոչ այն կերպ, ինչքերպ դուք կուզենայիք, եւ դրանք երբեմն ընկալվում են ոչ այն կերպ, ինչքերպ իրանք ի նկատի ունեցել։ Հրապարակային, ինչպես էր խոսում հրամանատարներին նաեւ ուղղված խոսքը Նիկոլ Փաշինյանի այդ մասին զրուցելը, օրինակ Վիտալի Բալասանյանն էր հստակոտ, եւ Վիտալի Բալասանյանն էր արձագանքել։ Ոչ միայն Վիտալի Բալասանյանի, այլ Նիկոլ Փաշինյանի խոսելա ոչ հրամանատարների հետ, օրինակ Հայաստանում։ Հավատացեք, որ որևէ մեկի հետ այդ խոսակցությունը որևէ առնչություն ու կապ չունի։ Եվ Վիտալի Բալասանյանը, եւ Հարամանյանը շատ լավ աշխատում են,
Եվ որևէ կարգի խնդիրների նկատմամբ որևէ մտական լավ աշխատում առաջ տարակ, այդպես առաջ կտանեք, այդ նույն չակերտավորը։ Հետո ասեցի, որ ազատումները, ներողություն, արդյոք դա վիտալի դա չի, դա արդյոք տարածվի այդպես։ Արդեն իսկ իմ ասածը, արդեն իսկ իմ ասածը նենգափոխվեց։ Տեսեք, ասում եք դուք ասել եք, որ նոր ազատումներ են լինելու։ Չի բառացի, բայց տրամաբանություն դա է։ Չի բացառում, որ նոր կադրային փոփոխություններ լինեն։ Կադրային փոփոխությունները եւ գործից ազատ։ Մի անանք ստացեք, դրանք չեն վերաբերվում ձեր մատնանշած երկու անձերի։ Կարող են չմատնանշած ուրիշ երկու անձեն, հետո անանք ստանանք։ Կլինեն այդպեսի անհանգստություններ։ Չի բացառվում իմ պաշտորներ փող։ Ասում որ չի լինելու, մինչեւ վերջին օրը իշխանությունները Վարշավի հերքում էին։ Ուրեմն ես կարող եմ իմ մասին կոնկրետ ուզում եք ասել, օրինակ իմ ժամանակին աշխատանքից ազատվելու հարցը որոշված է եղել 2 ամիս առաջ։ 2 ամիս պայմանավորվածություն է եղել, որ մամուլը ոչինչ չի իմանալու, եւ նույնիսկ պաշտոնական հաղորդագրությունից 5 րոպե առաջ ինձ զանգահարել է, ես ասել եմ, որ նման տեղեկություն չկա։ Նույն չեմ կրկնում, 2 ամիս առաջ իմանալով, թե իմ ազատման հրամանը երբ է լինելու։ Դա ընդունված կարգ է։ Ոչ մեկը մինչև պաշտոնական հաղորդակցություն, բոլոր, հա, նորմալ պաշտոնյանները մինչև պաշտոնական հրամանը չի լինում, կարգադրությունը չի լինում, հրամանագիրը չի լինում, իրենք իմանալով այդ մասին, դրա մասին ոչինչ չեն ասում։ Օրինակ ինչ վերաբերում է Բակո Սահակյանի այցին Հայաստան, զանգում են, ես Արցախում եմ, արդեն, Բակո Սահակյանը Արցախում է, ընդ որում, եղել է, որ թունարանում եմ, արդեն պիտի մտնեմ ներս, ինձ զանգարում են, ասում են, Բակո Սահակյանը Երևանում է եւ այլ եւ այլ, ասում ժողովուրդ ջան, եթե ներողություն եմ խնդրում իհարկե, եթե կա 2 Բակո Սահակյան, որ մեկ հիմա Ղարաբաղ Արցախում է, մյուսը Երևան, առավոտյան։ Եթե առավոտյան Բակո Սահակյանը Արցախում է եղել, դա չի նշանակում, որ երեկոյան ինքը չէր կարող Երևանում լինել։ Դրա առաջին օրը։ Ասում եմ, օրվա մասին են խոսում, նույն օրվա մասին։ Դուք բան եք, բայց պարզա, որ ասեն դրա առաջին օրը կարող է լինել։ Հիմա տեսելի վիճում եք։ Նորից եմ կրկնում, թե որ օրն է եղել։ Դրա մասին կա պաշտոնական հաղորդագրություն, բայց այն ինչ գրում էր մամուլը այդ օրը, իներականության հետ որևէ կապ չունի։ Չի գիտեմ, ես իսկապես չեմ հասկանում լրագրողների ցանկությունը որն է։ Իրականում ես ասում եմ իրականությունը, դուք ինձ ասում եք, եթե այդ օրը չի եղել, ապա դա չի իրականությունների կողմից ճնշում եղել է, թե ոչ։ Հաստատ ինչ գրվել էր տեղի ունեցած։ Ընդ որում հայկական ժամանակներ։ Շատ բաներ գրվում է։ Ներողություն։ Շատ բաներ, այո, նախորդ ինչ որ ձևով ցավոք սրտի դուրս են գալիս մամու։ Հստա ոչինչ չի նշանակում։ Բայց վերջում հաստատվեց։ Ինչա հաստատվեց։ Դու գիտեք դա երբ էր որոշվել։ Գիտեք դա երբ էր որոշվել։ Չգիտեք, չէ։ Բայց չեք դրա մասին խոսում։ Իսկ այն ինչ ասել է Լևոն Մնացականը, լրիվ տեղավորվում է այն տրամաբանության մեջ, որ ես ասում եմ։ Նոցեմ գրկնում, իմ ազատման մասին ես գիտեի 2 ամիս առաջ։ Գիտեի ով է նշանակվելու։ Դրա մասին 2 ամիս ես ոչինչ չեմ ասել։ Չի բացառում, որ նա ով պետք է նշանակվեր, արդեն մամուլի միջոցներին որոշակի ինֆորմացիա տալիս է։ Այդ իր բարեխղճությունն է, դա ի՞նչ կապ ունի ընդհանուր տրամաբանության հետ։ Մի անանք ստացեք, Արցախում ամեն ինչ նորմալ է, Արցախի հետ կապված խնդիրներում ոչ մեկը կարմիր գիծը չի կարող անցնել։ Պարոն Սագուլյան, ապատամարտի Պադասյանը հայտարարել է, որ Միացյալ Հայաստան փոխական ուժ է ստեղծում, որոնց նպատակը լինելու է նախ Բակո Սահակյանին պաշտոնականելը, ապա նաև առաջ քաշելը Հայաստանը Արցախին վերամիավորելու հարցը։ Ինչ կասեք այս մասին եւ որքանով է դիտարկված։ Դե Պադասյանի ֆանտազիան կարող է հերիքի նաև Դոնալդ Տրամփի փոխելու հարցը բարձրացնել։ Այդ իր իրավունքն է, ազատ քաղաքացի է, ազատ խոսելու իրավունք ունի, առավել եւս Արցախում ինչ ուզում է ասի, դրա իրավունքն էլ ունի։ Դե թող ասի, ի՞նչ է։ Ոչինչ դա, ոչինչ չի փոխում։ Օրակարգի որևէ հարց չի փոխում։ Պատասխանը ես 5 տարի է խոսում եմ, եւս 5 տարի թող խոսա, ի՞նչ է եղել։ Պարոն Սագուլյան, այսինքն ըստ ձեզ այս ամբողջ Արցախի շուրջ ավելնորդ կրկերի բորբոքում է, որի մեջ իրականություն, որպես այդպեսին գոյություն չունի։ Հիմա դուք հետևեք մամուլի միջոցներին, արդեն տարածքներ են հանձնել,
արդեն չգիտեմ ինչեր են արել։ Ինչերով այսօր Զարուհի Խոստանյանը այստեղ ասուլիսում նշեց, որ Նախիջևանի Պաշինյանն ու Սերժ Սարգսյանը միասին են մշակել հող հանձնելու ծրագիրը, ինչպես նաև այնքան են անմշակության մասին այս խնդիրը, որ Նախիջևանն են առաջ գալիս, Նախիջևանն են առաջ գալիս։ Դե Զարուհի Փոստանյանին էլ հարցրեք, այսօր Զարուհի Փոստանյանի քարտուղարը չէ, որպեսզի դեպան հարցերին։ Պարոն Սագուլյան, բայց Բելարուսի նախագահն է նաև այդ տարածքներին անդրադարձել, ովայրը ուզեն այս դրա վերաբերյալ ձեր քարտիկը այնպես չէ, որ նա հակակարգ։ Բելարուսի նախագահը ասել է այնինչ ես ասում էի միշտ։ Երբ որ շատեր ասում էին Կազանյան փաստաթուղթ ասում է, որ Սերժ Սարգսյանը երբեք հող չի տա։ Լուկաշենկոն ասեց, այնինչ ես ասում էի, ասեն մի տարուց ավելի։ Որ որևէ Հայաստանի պաշտոնատար անձ, ընդհանրապես Հայաստանը որպես այդպիսի, երբեք չի կարող որոշել Արցախի հողերի ճակատագիրը։ Մոռացեք դա, ով ուզում է դա լինի, այդու նաև պարոն Փաշինյանը, եթե նույնիսկ մտքումը տենց բան կա, եթե ամբողջ հայ ժողովուրդն էլ Հայաստանի քաղաքացիներին ոտի հանել այդ առումով, Արցախի ճակատագիրը, որոշում է Արցախի ժողովուրդը։ Միանանգ ստացեք, այդ տարածքների հանձնման մասին այնքան, գնացեք, լավ, ես ձեզ այդքան առաջարկում եմ, փոխանակ մի օր գաք ստեղ, Անժելան թող մի օր կազմակերպի, ավտոբուսով, ես էլ այդ խոստանում եմ բանը, այդ ավտոբուսի մեջ, այդ տարածքների մասին, որտեղ խոսում եք, գնանք անցնենք այդ տարածքը, հիմա տեղ գնում են շինարարական մեծ աշխատանքներ։ Այդ ինչ մարդիկ այնքան հիմար են, սարկում են, որ հանձնեն, այդ ամեն ինչ սարկում են, որ հանձնեն։ Հնդու պետությունն է դրա վրա փոխվում։ Չի կարելի, չի ախր, բաներ եք ասում։ Նախավերջին։ Ինչի՞ ես, օրինակ, ինչի՞ ես ճնշում լրագրող լինելով, լրագրողների իրավունք հարցեր տալու։ Պարոն Սագուլյան, Ռոբերտ Քոչյանի կանոնավորման հետ կապված, ինչ կարող եք ասել։ Պրոցեսը իրավական դաշտում է։ Ես դրա հետ կապված արդեն իսկ արտահայտվել եմ մի քանի անգամ։ Եվ կարող եմ նորից հստակ ասել, տեղ իրավաբանություն գոյություն չունի, ես դրա մասին խոսացել եմ և շարունակելու եմ խոսալ, այդ արդյում իմ կարծիքը ու տեսակետը չի փոխվել։ Տեղ ցավոք սրտի մենք դեռևս մի փուլում ենք, հա, իշխանապոխության ասենք, նոր իշխանությունների ադապտացման իրավիճակին, որտեղ ոչ իրավաբանները արտահայտում են մտքեր, որոնք իրավաբանության հետ կապ չունեն, իսկ ցավոք սրտի ենթականներն աշխատում են դրանք կյանքի կոչել, փորձելով հաջողանալ իշխանավորներին։ Իսկ կարծում եմ շատ շուտով երկուստեք կհասկանան, որ քայլ գործողությունները որևէ արդյունք ու լավ բանի չեն բերի և կհրաժարվեն այդ մտքից։ Եվ կարող եմ նույնիսկ ավելին ասել, ես հույսով եմ, որ վերջո Հայաստանի պաշտոնյանները ամենաբարձր Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, այն նախաձեռնությունը, որ ես սկսել եմ և ցավոք սրտի դեռևս հաջողության չեմ հասցրել, հասկանալու են մի պարզ ճշմարտություն, իրենք պարտավոր են նստել կլոր սեղանի շուրջ և շատ կնճորոտ հարցերի հետ կապված անկեղծորեն զրուցել են։ Չորրորդն էլ ավելացավ, հինգերորդն էլ ավելացավ, այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանն էր, Սերժ Սարգսյանն էր և Ռոբերտ Քոչարյանն էր, հիմա հայտնի չի, ասենք Արամ Սարգսյան, Փաշինյան, ասենք 5 ու 2-ն էլ ավելացան։ Արամ Սարգսյան։ Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան ավելացան, էլ։ Հա, չէ, շատ քիչ է ասում։ Դա Արկադի Ռուկասյանն է, Բակո Սահակյանն է, Հեափար Հայրապետն է, Կիլիկիո Կաթողիկոսն է։ Այսօր ես շրջանակը լայն եմ ասել, ովքեր որ պատասխանատու են ընդհանրապես ազգի ճակատագրի համար իրենց տրված իշխանության։ Պարտավոր են հավաքվել ընդհանուր սեղանի շուրջ և շատ հարցեր դասել քննարկման։ Բայց քանի դեռ առաջնորդում են որոշակի օրենքներով, որոնք իրականության հետ նույնպես են կրկնում, նոր իշխանությունները հենց չեն ադապտացվել, ինչ ասել է իշխանություն, ինչ ասել է պետության ղեկին նստել, ինչ ասել է երկիր ղեկավարը, և էմոցիաներն ու ոչ իրավական բաները դնել մի կողմ։ Հայաստանի վերջո գալու են այդ գաղափարին, ինչքան ուշ ենքան վատ, ինչքան շուտ ենքան լավ, հույսով եմ ենքան խոհեմ կգտնվեն, որ դա կանեն շատ ավելի շուտ, քան օրինակ ես մտածում եմ։ Պարոն Սագուլյան, սահմանային այս հանդարտությունը ինչով եք պայմանավորում։
Որտեղ է։ Արցախ ադրբեջանական։ Ընկերներ, վերջի 30 տարին սահմանում նույն իրավիճակն է։ Գոնե վերջի 2 շաբաթների ընթացքում։ Եղել է, մենք ունեցել ենք նույնիսկ 2 ամիսների ընթացքում խաղաղ իրավիճակ, սա ոչինչ չի նշանակում։ Ժամանակները, հիշեք, այդ միշտ որոշակի ամիսներ կան, որոնց ժամանակ ակտիվությունը նվազում է։ Բայց դա չի նշանակում, որ այն վերացել։ Եվ Արցախի իշխանությունները, նաև մեր Արցախի Ադրբեջանի սահմանի կանգնած զինվորները սա շատ լավ հասկանում են, չեմ թաքցնում, որ այսօրերին ավելի ուժեղացված ծառայություն է անցկացվում։